Ի դեպ, սեպտեմբերի 25-ի կառավարության նիստում հայտարարվեց, որ 2025 թվականի համեմատ 2026-ին ռազմական ծախսերը կկրճատվեն 265 միլիոն դոլարով։ ՀՀ պաշտպանական բյուջեն ընդհանուր առմամբ կկազմի մոտ 1,5 միլիարդ դոլար։ Սրան նախորդել էր զինծառայության ժամկետի կրճատման նախագիծը, դրան էլ նախորդել էր վճարել չծառայել օրենքը։ ԿՊ-ի պարագայում գուցե տրամաբանական է, ինչ պաշտպանության բյուջե, եթե ամեն ինչ հանձնում են, բայց հարց է առաջանում, թե ինչի է նախապատրաստվում Ադրբեջանը։ 2025 թվականի համեմատ 2026 թվականին Ադրբեջանի ռազմական բյուջեն կավելանա մոտ 2 միլիարդ դոլարով, հասնելով մինչև 5 միլիարդ դոլարի։ Ադրբեջան են բերվել գերժամանակակից անօդաչու թռչող սարքեր, նոր հրետանային համակարգեր, ավելացվել է հատուկ նշանակության ուժերի թիվը։ Ալիևը հայտարարել է, որ պետք է ամեն պահի պատրաստ լինեն պատերազմի։ Իսկ ում դեմ և ինչու է պատրաստվում պատերազմել Ադրբեջանը ըստ Հայաստանի իշխանությունների։ Հարցը հնչել է, պատասխանը սակայն ոչ։